կյանքից հեռացավ Հարություն Արտուշի Գյուլասարյանը, ծնված 1962 թվականին Նինոծմինդայի շրջանի Օրոջալար գյուղում, ապրում էր Ռուսաստանի Դաշնությունում։ Եղբայրը՝ Արմեն Գյուլասարյանն իր ընտանիքով խորը վիշտ են ապրում իրենց սիրելի Հարությունի անժամանակ մահվան կապակցությամբ։ Այս ծանր կորստի պահին նրանք իրենց անկեղծ ցավակցությունն ու զորակցությունն են հայտնում Հարությունի ընտանիքին, մաղթելով հոգու տոկունություն և ուժ այս դժվար օրերին։ Դու գնում ես, չգիտեմ ուր, լուռ ու տխուր, հեզ գունատվող աստղի նման, ես գնում եմ տրտում մենակ, անժամանակ, ծաղկից ընկած թերթի նման։ Դու գնում ես, չգիտեմ ուր, սրտակտուր, լացդ պահած իմ հայացքից, ես գնում եմ լուռ, անտրտում, բայց իմ սրտում ցավ է անվերջ, մահու կսկիծ։